Բարի լույս սիրելիներս, շատ հաճախ մեր կյանքում պատահում է, որ մենք ուրիշների մասին սխալ կարծիք են կազմ, տեսնելով նրանց գործողությունը, արարքը, նրանց նիստուկացը և մեր մտածումներով այդ մարդկանց մասին սխալ կարծիք են կազմ և մեր այդ կարծիքը թելադրում ենք ուրիշներին և վնասում այդ մարդուն։ Մի օր երկու վանական, մեկը ծեր, մեկը երիտասարդ, իրենց վանքից հեռավոր մի վանք ուխտագնացության էին գնում։ Ճանապարհ և գետի եզրով անցնում էին, տեսնում, որ մի աղջիկ է խեղդվում։ Եվ ծեր վանականը անմիջապես ցատկելով ջուրը փրկում է աղջկան, թողնում այնտեղ և իրենք շարունակում են իրենց ճանապարհը։ Երիտասարդ վանական իր մեջ չի կարողանում հաշտվել ծեր վանականի այդ արարքի հետ, մտածելով, որ վանական իրավունք չուներ կնոջը դիպչելու։ Երբ արդեն հասնում են իրենց ուխտատեղին, չի դիմանում և հարցնում է, ասելով, հայր սուրբ, ինչու դիպչեցիր այդ կնոջը, չէ՞ որ մեզ արգելված էր։ Եվ ծեր վանականը ժպտալով պատասխան ասելով, տղաս, ես այն աղջկան ջրից հանեցի և թողեցի այնտեղ գետի ափին, իսկ դու մինչև այս պահը գրկած բերում ես այդ աղջկան։ Ուրեմն մեղքը կարող այդպես թափանցել մեր հոգու մեջ։ Ինչպես Եփրեմ Ասորի հայրապետն է ասում, շատ հաճախ մենք մարդիկս ուրիշների լույսը խավար ենք ներկայացնում, մեր խավարը լույս ենք ներկայացնում։ Ուրիշների մաքրություն, ազնվությունը կեղծավորություն ենք համարում, մեր կեղծավորությունը ազնվություն ու մաքրություն ենք համարում։ Մեր մարդկային միտքը մանկուց սովորը չարի ծառայության տակ լինել, և շատ հաճախ այդպես էլ ուրիշների բարություն, ազնվություն ու մաքրությունը մեր սխալ մտածումով մեկնաբանում բացատրում ենք, և երբեմն այդ մարդու մասին սխալ կարծիք ձևավորելով նրա կործանման պատճառ ենք դառնում։ Չէ՞ որ սուրտը շղթայապես այսպես կարող է պտտվել ու մարդու կործանման պատճառ դառնալ։ Եթե մենք վատ մտածումներ ունենք, սխալ պատկերացումներ ունենք, մենք չենք կարողանում մարդկանց մաքրության, ազնվության վերջապես սիրո աչքերով նայել, մենք այդ մարդու մասին կարող ենք սխալ պատկերացումներ կազմել։ Ուրեմն նաև մտքի մաքրությունից է սկսում մարդու հոգու մաքրությունը, մտքի մաքրությունից է սկսում մեր կենցաղավարություն, մեր բարություն, ազնվությունը, վերջապես մեր առաքինությունները։ Դրա համար բղջախոհությունը, չար մտածումները համարվում է մահացումը, և եթե մարդ այդ մեղքերով ապրում է, ինքն իր հոգին է սպանում, որպիսի մենք այդ ամենը չգործենք և մեր մեջ չթափանցի մեղքը մեր կործանման պատճառ դառնան, մենք բոլորս պիտի կարողանանք սիրո հայելիով, սիրո աչքերով նայել մարդկանց գործողություններին և այդ ամենի մեջ միայն բարին ազնիվը մաքուրը կարողանանք տեսնել։